Ըստ խնդրի գրատախտակին գրված է 12 թիվը և յուրաքանչյուր 1 րոպեի ընթացքում թույլատրվում է այն բազմապատկել երկուսով կամ բաժանել երկուսի, բազմապատկել երեքով կամ բաժանել երեքի և արդյունքը գրել դրա փոխարեն։ Պետք է ապացուցենք, որ հնարավոր չէ գրատախտակին գրված 12-ից ստանալ 54 ուղիղ 1 ժամ անց։ Նույնն է թե ճիշտ 60 քայլի ընթացքում, քանի որ 1 ժամը բաղկացած է 60 րոպեից, իսկ յուրաքանչյուր 1 րոպեի ընթացքում կարող ենք կատարել մեկ քայլ։ Նախ վերլուծենք 12-ը և 54-ը պարզ արտադրիչների։ 12-ի համար ստանում ենք 2 անգամ 2 անգամ 3, իսկ 54-ի համար 2 անգամ 3 անգամ 3 անգամ 3։ Եվ այսպես ստացվում է, որ 60 քայլի ընթացքում պետք է ձախ կողմում գրված արտահայտությունից ստանանք աջ կողմում գրված արտահայտությունը։ Սակայն նկատենք, որ ձախ կողմում գրված է կենտ քանակությամբ պարզ արտադրիչներ, իսկ աջ կողմում զույգ քանակությամբ պարզ արտադրիչներ։ Եվ կենտ քանակով պարզ արտադրիչներից մեկ քայլ հետո, անկախ նրանից, թե որ քայլը կընտրենք, միևնույն է, ստացվում են զույգ քանակությամբ պարզ արտադրիչներ։ Եթե ընտրում ենք բազմապատկելու գործողությունը, կենտը ավելանում է մեկով և դառնում է զույգ, իսկ եթե ընտրում ենք բաժանելու գործողությունը, պակասում է մեկով և կրկին դառնում է զույգ։ Այստեղից հետևում է, որ կենտ քանակով պարզ արտադրիչներից արդեն երկու քայլի ընթացքում կրկին կստանանք կենտ քանակով պարզ արտադրիչներ։ Եվ ուրեմն 60 քայլի արդյունքում ևս, անկախ նրանից, թե ինչ քայլեր կընտրենք, միևնույն է, կենտ քանակով պարզ արտադրիչներից չենք կարող ստանալ զույգ քանակով պարզ արտադրիչներ։